Օրվա մի հատված կա ժամը 4-ից 7-ը, որ Արթուրի ու Մարինեի համար ամենասպասվածն է։ Որդու հետ տեսակցության ժամերն են, երանելի րոպեներ։ Ես պապան կանտրել մորդը հատրանում շտարում բարձն կամաց լավանի մաս Այսպես ամեն օր հայրն ու մայրը անդադար խոսում են Արթուն կոմայի մեջ գտնվող իրենց որդու հետ և արձագանքի սպասում։ Արդեն 2 տարի Զաքարյաններն ապրում են հրաշքի սպասումով, թե երբ է հայկը արձագանքելու իրենց խոսքին, երբ է քայլելու, խոսելու, ընտանիքը համառ լավատեսությամբ շարունակում է ամեն օր հրաշքի սպասել։ Ճիշտ է, շատ դանդաղ, բայց փոքրիկ հրաշքներ տեղի ունենում են։ Խոսակցության ընթացքում մենք իրեն ասում ենք աչքերդ փակի, եթե լսում ես, կամ աչնայի, կամ ձախնայի, եւ արձագանքը, այո, լինում է, Ռոմա ջան, այնպես որ ակնհայտ դերևում է, որ հայկը մեզ լսում է եւ բաներ էլ կա, հրահանգներ էլ կա, որ կատարում է։ Պատերազմի օրերին, պատերազմից հետո ողջ ազգը ինքնաբուխ դրամահավաքներ էր կազմակերպում ծանր վիճակում գտնվող այս կամ այն տղային արտերկիր բուժման ուղարկելու համար։ Որոշ դեպքերում կառավարությունն էր որոշում կայացնում նրանց բուժման ուղարկել Գերմանիա, Հունաստան, Ռուսաստան, տարբեր բուժհաստատություններ։ Հայկը նրանցից էր։ Ամիսներ շարունակ Գերմանիայում բուժում ստանալուց հետո այստեղ Հայաստանում բացվեց զինվորի տան ինտենսիվ թերապիայի բաժանմունքը առավել ծանր վիրավորումներ ստացած և ծանր վիճակում գտնվող տղաների համար։ Զինվորի տնից հայկի ծնողների հետ կապ հաստատեցին, տղային տեղափոխեցին Հայաստան։ Ոնց ասեմ, շատ կապված են զինվորների հետ անձնակազմի աշխատողները, հոգատարությունը շատ մեծ է։ Մայրենի լեզուն, զինվորի հանդեպ վերաբերմունքը և համատարած այս հոգատարությունն են, որ հայկի մոտ հաջողությունների առիթ են դառնում, վստահ են ծնողները։ Հաջողությունները փոքրիկ են, բայց շատ սպասված ու երանելի ծնողների և ողջ բուժանձնակազմի համար։ Ժամերով հարազատները հայկի հետ խոսում, խնդրում են արձագանքել իրենց։ Առաջին արձագանքը հայկի արցունքներն են եղել։ Այդ օրն ամբողջ զինվորի տունը այդ լուրով էր ապրում։ Հետո եղել են դեպքեր, երբ հայրը, եղբայրը հայկին խնդրել են աչքերը փակել, որ հասկանան, լսում է իրենց, տղան արձագանքել է։ Ես իմացել եմ, որ ամեն նախորդ օր, երբ տղաներից մեկի մոտ ինչ-որ հաջողություն, թեկուզ փոքրիկ դինամիկա է արձագանքված լինում, առավոտյան անձնակազմը բարի լույսի փոխարեն իրար այդ լուրն է հայտնում։ Հա, դա այդպես է։ Երբ որ գալիս ենք կամ հեռախոսով կապնվում ենք, իմանում ենք փոփոխության մասին կամ ինչ-որ բան ապատահել, դա մեր համար առավոտյան ամբողջ խոսակցությունն է լինում, մենք էս մյուսին հայտնում ենք ու դրանով ոնց որ առաջնորդում ենք, որ ավելի տրամադրությունն էս բարձր ու ավելի լավ անցնենք գործին։ Լսում եք բարձր ծիծաղի ձայնը։ Այո, այո, սա հենց ծիծաղ է, Սերգեյի արձագանքն է, հորը, տեսակցության է եկել։ Սերգեյը դեռ խոսել չի կարողանում, բայց արդեն երջանկության արցունքներ է պարգևում հարազատներին։ Ինչը կարող է ավելի ապրեցնող լինել, քան չափազանց ծանր վիճակից դուրս եկած որդու նման ժպիտը։ 3 ամսում նկատելի փոփոխություն կա։ Իհարկե կա, արդեն այն ժամանակ շատ քիչ էր նստում, գրեթե մի ժամ քիչ էր նստում օրվա ընթացքում։ Բայց հիմա բավականին նստում ահանում ենք, մանենք տալիս, բերում ենք, բացի դրանից մնացած բաները մեր ամեն ինչում է նկատվում, հա, երջանկություն ներս ապրում, լի, որ արդեն այդ հույսը երկրկնապատվում է, ես իմ եռապատվում է, քառապատվում է։ Սերգեյի հայրը Արսենն ինքն էլ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ է վիրավորվել։ Զինհաշմանդամ է, զինվորի տան շահառու։ Կատակում է, թե ընտանիքով ենք զինվորի տան շահառու, էլ շահառուն որն է, սա մեր տունն է, ասում է, ընտանիքը։ Սերգեյին բուժման էին տարել Հունաստան, ամիսներ շարունակ պայքարել էին տղային կյանք վերադարձնելու համար, պայքարել էին, բավականին արդյունք գրանցել, բայց զինվորի տանն այս բաժանմունքը բացվեց, ծնողներն առանց վարանելու համաձայնեցին որդուն հայրենիք բերել, բուժումն այստեղ շարունակելու համար։ Վստահ են, այստեղի պայմանները, բուժումը ոչինչով չեն զիջում արտերկրի կլինիկաներին։ Նույն պրոցեդուրան է նա։ Մասնագետները վստահ են, այս տղաները, որ թույլ գիտակցություն ունեն կամ գիտակցություն չունենալով անընդհատ մայրենի լեզվով խոսք են լսում, հարազատների ձայներն են լսում և շրջապատված են հատուկ ջերմությամբ, վստահաբար այլ արդյունքներ են գրանցելու։
Հատկապես որ զինվորի տան ինտենսիվ թերապիայի բաժանմունքը, որտեղ նաև վերականգնողական բուժում է իրականացվում, ոչինչով չի զիջում այն արտասահմանյան կլինիկաներին, որտեղ բուժվում էին այս տղաները, եւ այս պարագայում բոլորովին անվճար։ Վճարովի չի, տրամասսսկի խոսքը չի ընդհանրապես գնացել, ոչ է գնում, հա։ Այն մարդկանց, որ կարծես թե հուսահատ էին եղել արդեն եւ պատրաստ էին ոչ միայն բուժումը կազմակերպել իրեն զավակները, այլ առհասարակ տեղափոխվել արտերկիր եւ այս պահին մեծ հույսերով վստահությամբ վերադառնում են այդ ցանր վիճակում, տեղափոխում են, սա նշանակում է, որ այն սոցիալական պրոյեկտը, որը որ որթեգրել է զինվորի տունը ժողովրդի համար, իրականում կայացել է։ Երեկոյան ժամը 4-ից 7-ը ամենասպասվածն է։ Իրենց որդիներին Հայաստան տեղափոխելուց հետո են այդ ժամերը երանելի դարձել։ Հենց այդ ժամերին են ամեն օր զինվորի տան Միքայելյան ինստիտուտի բաժանմունքում ծնողները նոր հրաշքների սպասում։ Ոմանք գիտեն, որ գալու են ու որդուժը պիտի արժանանան, ոմանք էլ համբերատար սպասում են, վստահ, որ անպայման այդ օրը գալու է։